Բարև ձեզ, Ֆակտոր TV-ի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանին։ Բարև ձեզ, պարոն Մուրադյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Պարոն Մուրադյան, այս դժվարին ժամանակներում ամեն օր երկու ցավալի ցուցակ ենք ստանում։ Մեկը առաջնագծում զոհված մեր տղաների, մյուսն էլ կորոնավիրուսային համաճարակի զոհերի։ Համաճարակին դեռ կանդրադառնանք նախ առաջնագծի մասին։ Որոշ ժամանակ առաջ եք վերադարձել Արցախից, ընդ որում ամենաթեժ օրերին էիք այնտեղ, կխնդրեմ հակիրճ ներկայացնել, ինչ իրավիճակ է այնտեղ առողջապահության ոլորտի հետ կապված կարողություններ, այդ թվում և սարքավորումների, տեխնիկական հագեցվածության և անձնակազմի առումով։ Պետք է ասեմ, որ Սպիտակ բանակը հավասար մեր բանակին ևս հերոսաբար մարտնչում է և մեր զինվորի համար պատրաստ է ամբողջ իր ռեսուրսը, ամբողջ իր ունեցած արսենալը, ներառյալ իր կյանքն ու առողջությունը զոհաբերել, ինչև մենք տեսնում ենք, ականատես ենք և մեր իրավոր տղաները ստանում են ամենաբարձր մակարդակով բուժօգնությունը։ Ավաղ այս իրավիճակում մեզ նաև զուգադիպելա չարաբաստիկ COVID-ի այս բռնկումը, որը կտրուկ բարդացրել է իրավիճակը, ոչ միայն առաջնագծում, այլ նաև թիկունքում, և կարծում եմ, որ այդ Սպիտակ բանակի աշխատանքը պետք է այսօր գնահատվի և ռազմաճակատում, և այն կարծես թե անտեսանելի ռազմաճակատում, որը ձևավորել է այսօր COVID-ը թիկունքում և նաև առաջնագծում։ Շարունակենք առաջնագծի թեման, հակառակորդը կասետային, ֆոսֆորային ռումբերը օգտագործում, այդ մասին իհարկե հայտնի դարձավ մարդասիրական իրավունքի տեսանկյունից, քննադատություններն արդեն հնչեցին, բայց առողջապահական տեսանկյունից մարդու առողջությանը վնաս հասցնելու վիրավորումների տեսանկյունից դրանց վտանգավորության մասին կխնդրեի խոսենք։ Նախ այդ ռումբերի ականների, որոնք կասետային կամ կլաստերային, ինչպես նրանք կոչվում են, կամ ֆոսֆորային այդ տեսակները տարբեր միջազգային կոնվենցիաներով արգելված 72 թվականի, եթե չեմ սխալվում, կոնվենցիայով ուղղակի արգելված և որոշակի թուլացրած 80-ական թվականների սկզբին կոնվենցիայով հատուկ դեպքերում կիրառելի ֆոսֆորայինը խիստ վտանգավոր են և կարելի ասել միանշանակ սա անմարդկային մոտեցում է և մարդկանց և նաև շրջակա միջավայրի հետ կապված, և զարմանալի է, որ աշխարը կարծես թե կուրացել է, երբ կարող է առանձին մի դրվակի հետ կապված աշխարի ուժեղները շատ խիստ զայրույթ արտահայտեն անհատի հետ կապված թունավոր նյութի հետ, բայց երբ բնաջնջվում է բնությունը, բնաջնջվում է քաղաքացիական բնակչությունը և իհարկե անմարդկային զենքով կռիվ են տալի մեր տղաների դեմ, որոնք պաշտպանում են իրանց երկիրը, հողը, ծնողին, երեխային, աշխարը լուր կարծես թե հանրային կարծիք անգամ չի ուզում ձևավորի։ Ես կարծում եմ, որ սա բոլոր ազգաներով պետք է հնչեցվի և երկարատև պետք է այս լրության մասին մենք կարողանանք անընդհատ խոսել, որ այս պահին մնացել են կարծես թե մենակ, ապավինելով մեր տղաներին, մեր զորքին, մեր զինվորին և իհարկե այն Սպիտակ բանակին, որ ամուր կանգնածա մեր տղաների թիկունքին։ Անհատի հետ կապված մեծ աղմուկը քաղաքականություն էր, կարծում եք քաղաքականություն այս դեպքում կհաղթի, թե նաև մարդկայինը առաջ կմղվի և այս դեպքում նույնպես միջազգային հանրությունը ի վերջո կխոսի և ոչ թե կշարունակի պահպանել ձեր նշած լրությունը։ Ամենաքիչը կուզեի հիմա քաղաքականությունից խոսել, որովհետև իմ աշխատանքը պրոֆեսիոնալ մարդասիրական աշխատանք է բժշկության վերաբերյալ, բայց այս պահին և իմ երկրին, իմ ժողովրդին է վերաբերում այդ հարցը, բնավ ցանկություն չունեմ լռելու։ Եթե անգամ դա քաղաքականությունն է, եթե դա անհատին է վերաբերվում, բացահայտ այդ բոլորը ասվելու է և որևիցե մեկը չեմ կարծում, որ պետք է լուր տանի այն ամենը, ինչ որ կատարվում է, թե Հայաստանում չեն լռելու և թե աշխարհի հայերը չեն լռելու։ Եվ բոլոր ողջամիտ, սրտացավ մարդիկ, կթասիր մարդասիրության պոշտված թե մարդիկ թե ղեկավարները, պարզ մարդիկ և հզոր ղեկավարները իրանք չունեն լռելու այն պահին, երբ արգելված զինատեսակով բնաջնջվում է ամբողջ աշխարը, որը որ կոչվում է հայոց աշխար, անկախ դա սահմաններից, մարդկանց վերաբերվող շրջակա միջավայրին, բնությանը
եւ կարծես թե բոլորի համար առաջնայինը այն ինչ կոչվում է սահմաններ, այն էլ պայմանական սահմաններ ընդունված ինչ որ միջազգային կառույցների կողմից։ Չեմ ուզում խոսեմ քաղաքականությունից։ Ես խոսել եմ համամարտկային արժեքներից, որոնք այսօր կոպիտ ոտնահարվում են լուր բոլորի կողմից քան լրության պայմաններում։ Պարոն Մուրադյան, պատերազմի բնույթը ընդհանրապես փոխվել է եւ ամբողջ աշխարհում, հիմա Լեռնային Ղարաբաղի հակամարտության գոտում պատերազմի ընթացքում նույնպես այդ թվում նաեւ վիրավորումները, զինատեսակներն արդեն խոսեցինք, նաեւ արգելված զենքեր են օգտագործվում։ Ինչ վիրավորումներով են հիմա ավելի մեր տղաները վերադառնում գալիս առաջնագծից, որովհետեւ դա կարևոր է ոչ միայն նրանց այս պահի վերականգնումը, նաեւ հետագա առողջական վիճակի հետ կապված։ Գիտեք, 90-ականների պատերազմին եւ փամփուշտն ու խիզախությունն էին մեր զենքը եւ նաեւ ճշնամու զինամթերքը, որովիցե կասկած չէր հարցում, թե ով է հաղթելու։ Այսօր էլ վստահ են, որ հաղթելու ենք։ Հաղթելու ենք թե զենքով, թե կազմակերպվածությամբ, թե ոգով, բայց այսօր փոխվել են պայմանները եւ մեր տղաների 90%-ից ավելի վիրավորումները դա բեկորային վիրավորումներ են, հրետանու ականների, այն էլ արգելված ականների, իսկ նա նաև գումարվել է հիմա այրվածքները, նապալմի, չգիտեմ, այն զենքերի, որոնք որ ուղղակի ռազմական հանցագործության հավասար կիրառման դեպքում կարելի է քննարկել, եւ մենք իհարկե այսօր տեսնում ենք այնպիսի վերքեր, որոնք նախկինում չենք էլ տեսել, չենք էլ պատկերացրել։ Բայց այնուամենայնիվ պնդում եմ, որ բժշկական այդ սպիտակ բանակը իր ամբողջական ծավալով, ամենաբարձր պրոֆեսիոնալիզմով օժտված, գիշեր-ցերեկ աշխատելով բունկերներում, նկուղներում Ստեփանակերտի, թիկունքային հոսպիտալներում, Երևանում իրականացնում է ամբողջական ծավալով այն, ինչ որ պետք է արվի եւ արվի աշխարհի լավագույն կլինիկաներում։ Փառք ու պատիվ եմ տալի ոչ միայն բժիշկներին, բուժքույրերին, շտապօգնության մեքենայի աշխատակիցներին, մեր ուսանողությանը, որոնք որ առաջի իսկ օրվանից այդ աշխատանքի մեջ լծվել են եւ իրականացնում են իրենց պարտքը։ Ափսոսանքով պետք է նաեւ խոսամ խորը վշտով, որ ունենք արդեն կորուստ նաեւ ուսանողության մեջ 15 ուսանող բժշկական համալսարանից։ Համոզված եմ, որ այս ամենը պետք է հետո եւ վերագնահատվի, վերաարժեքավորվի եւ ամենը անենք մեր կազմակերպվածությամբ բոլոր մակարդակներում, որ նման արավիթ մեզ էլ բաժին չհասնի։ Համոզված եմ, որ այս պատերազմը պետք է լինի վճռորոշ, պետք է լինի արդեն իսկ այն կետը, որը թույլ կտա ժողովրդին իր աշխատասիրությամբ եւ մշակով աշխարհին ի հայտ գալ ոչ միայն որպես երկիր պահող, այլ նաեւ աշխարհին ի ցույց դնող իր ձեռբերումները, որը մենք բազմաթիվ անգամ տեսել ենք, երբ որ խաղաղ ժամանակ ա եղել։ Եվ այդ ուսանողները ունեին պայծառ ապագա, ունեին հնարավորություն հազարավոր կյանքեր փրկելու։ Ավաղ նրանք գնացին ճշնամու ականներից, նրանք գնացին իրենց մասնագիտական պարտքը կատարելիս, իրենց ընկերների կյանքը փրկելիս։ Ես խոնարհվելով եմ այդ հիշատակի առջև փառք ու պատիվ տալիս այդ տղաներին։ Հայկական կողմը նաև ռազմագերիների է բուժում։ Ինչ գիտակցությամբ, ինչ զգացողությամբ եք դա անում դուք բժիշկներդ, հատկապես եթե հաշվի առնենք, թե ինչ վերաբերմունքի են արժանում հայ ռազմագերիները ադրբեջանական կողմում։ Ես իմ խորը համոզմունք ունեմ եւ սկզբունք ունեմ, որ մենք պարտավոր ենք իրականացնել այն, ինչի կոչված է բժիշկը։ Եվ թող հետո նրանց դատեն, թող նրանց հետո ամբողջ խստությամբ ռազմական դրության վերաբերմունք ցույց տան, անկամ եթե դա ծայրահեղ լուծումներ ալինելու, բայց վիրավորին օգնելու եմ։ Եվ եթե ես տեսնում եմ, որ այդ քննարկումները մտնում են այն դաշտ, որ ուր է կօգնում վիրավորներին, ես չեմ կարող դա ուղղակի անտարբեր անցնել եւ մեր ուսանողներին թե խաղաղ ժամանակ, թե պատերազմի ժամանակ մշտապես հորդորել ենք, որ վիրավորին պետք է օգնել, այո, եթե նա գերի ընկած ճշնամի է, նրան պարտավոր են օգնություն ցույց տալ, որը եւ իրականացնում են։ Եվ չեմ կարծում, որ այսօր պետք է նրանց քննադատել այդ աշխատանքի համար, նրանք տեղից էլ ունեն բարդ հոգեբանական բարիեր, տեսնելով, որ իրանց ընկերոջը, իրանց հարազատին, իրանց հողը տրորողը, իրանց ժողովուրդը ջնջողը այսօր բժշկական օգնության կարիք ունի, բայց կարծում եմ, որ այս հարցում բժիշկը պետք է լինի իր երթման արժան, մինչևերջ իր մարդասիրական պարտքը կատարի, իսկ զենքով, որպես իր երկրի քաղաքացի, զենքով կրկնում եմ, հրազենով պետք է պաշտպանի իր ժողովուրդը,
պետք է պաշտպանի իր ընտանիքը, իմանալով որ թիկունքում մնացել ամենատունն ու ընտանիքը, բայց պարտքը պարտավոր է իր իրականացնել հիվանդանոցային պայմաններում, երբ նա ճերմակ խալաթը հագնում է եւ տեսնում է վիրավոր կամ որևիցե մեկին, ով բժշկական օգնության կարիք ունի։ Վիրավորները մեծաթիվ են։ Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնի գործունեության մասին կարծում եմ լայն հանրությունն է գիտի։ Աստված տա շուտով հնարավորինս արագ այս մղձավանջն ավարտվի, դրանից հետո մեր վիրավորների հաշմված զինծառայողների վերականգնման համար բավականաչափ պայմաններ, հնարավորություններ մենք ունենք, եթե հաշվի առնենք, որ վերականգնողական կենտրոնի հնարավորությունները այդքան էլ մեծ չեն։ Հնարավորությունները բավականին մեծ են եւ երբ պատերազմի առաջի օրերից արդեն պարզ էր, որ մենք պետք է հզորությունները ավելացնենք, այդ աշխատանքները սկսել են եւ առհասարակ թե պատերազմը, թե այն անտեսանելի պատերազմը, որը COVID-ի հետ է գնում, էպիդեմիան, ես կարծում եմ միշտ պետք է քայլ առաջ լինել, պետք է պրոակտիվ լինել այդ հարցերում եւ պետք է պատրաստված լինել կազմակերպվածության մակարդակով միշտ գերազանցել սպասվող արավիրները։ Մենք դատապարտված ենք մեր աշխարհակաղակական դիրքով, մեր պատմությունով միշտ քայլ առաջ լինել հնարավոր վտանգներից եւ դրա ամենաբարձր ուրեմն ցուցանիշը դա ինքնակազմակերպվածության եւ սցենարներն է, որոնք կարող են զարգանալ։ Մասնավորապես, եթե պարզ էր, որ արդեն մենք ունենալու ենք մեծ քանակությամբ վիրավորներ եւ ավաղ նաեւ հաշմանդամներ, մենք պետք է ունենայինք թե պրոտեզավորման հնարավորություն, ռեաբիլիտացիոն կենտրոն, այդ աշխատանքները սկսված են, մեծ թափով առաջ են գնում, համոզված եմ, որ մենք կարողանանք ամենաբարձր մակարդակով, աշխարհի կենտրոնների մակարդակով մեր տղաներին տեր կանգնել։ Սա էլ մեր դիրքն է ու մենք պահելու ենք ամուր։ Սա վերականգնողական կենտրոնի առումով, իսկ ընդհանուր առմամբ Հայաստանում եւ Արցախում հնարավորությունները, պայմանները ինչպես է գնահատում եւ այդ ձեր նշած սցենարները արդեն մշակվում են, գուցե նաեւ տեղյակ եք կամ ինքներդ էլ մասնակցում եք նման մշակումների։ Եթե մենք տեսնում ենք, թե ոնց է ճշնամին ռմբակոծում, գնդակահարում շտապօգնության մեքենաներն ու հիվանդանոցները, պարզ է, որ մենք հզորությունները ոչ պետք է միայն պետք է ավելացնենք, այլ եղածի մասին էլ մտածենք եւ առհասարակ պատրաստ լինենք բոլոր հնարավոր պաշտպանիչ միջոցների։ Ես խոսում եմ հիվանդանոցի ստորին հատվածներում գտնվող բունկերների, Ստեփանակերտում փայլուն կազմակերպված Ստեփանակերտի ուրեմն կենտրոնական հիվանդանոցի այդ նկուղում բունկերում ամբողջական ռեանիմացիայի վիրահատարանների, որոնք որ աշխատում էին եւ աշխատում էին իրականում միջազգային մակարդակի հագեցվածությամբ եւ սրտացավությամբ հայկական, բայց ստեղծված իրավիճակում կարծում եմ մենք պետք է պատրաստվենք հզորությունները ավելացնելու եւ ռազմաբժշկական ուղղությունը, այսինքն այն փուլային բժշկական օգնությունը, որը որ բնորոշ է եւ անհրաժեշտ է ռազմական գործողությունների ընթացքում, այդ ուղղությամբ պետք է աշխատանքները ավելի շատացնենք, խորացնենք, այսինքն ռազմաբժշկական ֆակուլտետից զատ բոլոր այն բժիշկները, որոնք ավարտելու են այս ու այդ բժշկական համալսարանը, որոնք անցնում են այդ առարկաները անշուշտ, պետք է խորացված անցնեն եւ պատրաստված լինեն։ Այս օրերին էլ շուրջ 350 ուսանող կրկնեց այդ դասընթացը կարճաժամկետ, որոնք պետք է մեկնեին առաջնագիծ, որոնք պետք է գնային հոսպիտալներ, որ ճիշտ կազմակերպված, ես էլ իրենց հետ միասին այդ դասընթացներին մասնակցեցի եւ ես համարում եմ, որ նման իրավիճակում բոլորը պարտավոր են իրենց մասնագիտական այդ դաշտը, կազմակերպչական, ռազմաբժշկական, խոսքը գնում է առողջապահական մարմինների մասին, պետք է անպայման վերահաստատեն իրենց գիտելիքները եւ շատ կազմակերպված աշխատանք անեն։ Նույնը վերաբերվում է COVID-ին։ Այս պահին կազմակերպման մակարդակը, կարծում եմ, հաղթանակի ամենակարևոր գրավականն է։ Ուղղակի ասել, հաղթելու ենք, առանց ինքնակազմակերպման գործիքները մշտապես սրբագրած դնելու, ես կարծում եմ, որ դա անտեղի է։ Մենք հաղթելու ենք ինքնակազմակերպվածությամբ, հաղթելու ենք պետական ինստիտուտների կազմակերպվածությամբ, առողջապահական սպիտակ բանակի կազմակերպվածությամբ եւ այս գործիքը ոնց որ զենքը, որը որ մարտից հետո պետք է մաքրես, այդ կազմակերպվածության մակարդակը մշտապես պետք է պահել խորը հսկողության ներքո, այսինքն մաքրած, սրբագրած եւ չհամաչել ասել, որ այստեղ ունենք խնդիր։ Այդ պահը արդեն անցել է, երբ պետք է այլ պատճառներից կամ ինչ-ինչ խնդիրներից հետ կապված խուսափենք, շրջանցենք, չասենք, խնդիրը կա, պետք է խնդիրը միանգամից կարմիր լույսի պես դրվի, որ ստեղ խնդիրը ամբողջ շղթան կարողա դուժի։ Խնդիր կա այսօր COVID-ի հետ կապված թեժ գծի հետ, խնդիր կա շտապօգնության զանգերի հետ, խնդիրը պետք է մատնացույց առնի, հզորությունները պետք է շատացվեն եւ շտապօգնության մեքենան չի հերիքում, գնենք,
չի հերիքում, նոր մեքենաներ պատրաստենք, չի հերիքում, կազմակերպենք այլ տեսակի տրանսպորտային միջոցներով, բայց ժողովուրդը պետք է հասանելիության մակարդակ ունենա բուժօգնության, որովհետև թիկունքում այսօր այս խնդիրը կարող է ձևավորի շատ լուրջ ճակատ։ Եվ արդից օգտվելով ուզում եմ կոչանել մեր բնակչությանը, բոլոր գործիքները սպառվել են կապված COVID-ի հետ, մասնավորապես contact tracing, այսինքն ի հայտ բերելը կոնտակտավորներին, նրանց մեկուսացնելը, հյուրանոցները, այդ բոլորը վերջացել է։ Lockdown-ի վերաբերյալ խոսք լինել չի կարող, մենք ռազմական դրության մեջ ենք, որը անգամներով ավելի գերազանցում է։ Ինքնագիտակցությունն ու կազմակերպվածությունը, հեգնանքով խոսելը դիմակի մասին դավաճանությանը հավասարեցնում եմ այս պահին։ Հեգնանքով խոսելը ճանաչված մարդկանց դա ուղղակի հանցագործություն է։ Այս պահին մի դիմակը դա ռեսուրս է խելելու մեր զինվորից, դա բժիշկ է խելելու, որ ես զբաղվեմ COVID-ով հիվանդով, դա մահճակալ է խելելու, որ ես զինվոր չպարկացնեմ, խեղդվող հիվանդով զբաղվեմ, դա շտապօգնության մեքենա է զբաղացնելու, դա մոբիլիզացիոն ուժ է տանելու, վերջապես բժիշկները, որոնք 11 անգամ ավելի հակված են վարակվելու, այս պահին նրանք են անցնում են այդ մեծ փորձությունով COVID-ով հիվանդանալով։ Ունենք բժիշկներ, որոնք այս պահին մահամերձ են, սրտացավ եմ սա ասում, երբ որ դա նախկին 6 ամսվա ընթացքում չէր եղել։ Սա է մնացել, ժողովուրդ ջան, սա է մնացել, սա զինվորի կյանք փրկող թիկունքում դիրք է։ Սա խնդրում ամենայն լրջությամբ էս հարցին վերաբերվել, դիմակ և սոցիալական հեռավորություն։ Ես տեսնում եմ հիվանդանոցի բակում լայնածավալ մարդկանց շփման, որոնք որ գեր էմոցիոնալ վիճակում են, եկել են իրենց վիրավորին տեսնեն։ Ես հասկանում եմ սա և գիտեմ, որ այս պահին դժվար է այդ մարդկանց բացատրելը, որ գտել են իրենց զինվորին, որ ման են գալի իրենց զինվորին, որ վշտի մեջ են, բայց պետք է հասկանան, թե իրար վարակելով խնդիրը չեն ավելացնելու լուծման տեսակում։ Իրար ավելի շատ վարակելով մենք հաստատ մեր բանակին օգուտ չենք տալի։ Ես խնդրում եմ դիմակին չվերաբերվել հեգնանքով, բոլոր հնարավոր մեր սահմանները մենք սպառել ենք այդ անտեղի դատարկ խոսակցությունների, տեսությունների, չգիտեմ ընդեղ ինչ որ ի հայտ բերած հոդվածների, բոլոր այդ խնդիրները մի կողմ է պետք դնել, հիմա միանշանակ պետք է օգնել բժշկական սպիտակ բանակին զբաղվել զինվորով։ Սա թիկունքում դիրք է, որը մենք պարտավոր ենք պահել, և դուք կարող եք դառնալ այդ դիրք պահողների մի մասնիկ, եթե հասկանաք սրա անհրաժեշտությունը։ Կորոնավիրուսի թեստավորման հետ կապված մի խնդիր կա և սոցիալական ցանցերում են դժգոհություններ հնչում և նաև մեր խմբագրությունն է ստանում ահազանգեր, որ արտերկրից, մասնավորապես Ռուսաստանից կամ հետխորհրդային այլ երկրներից ժամանող մեր հայրենակիցներին օդանավականում հարկադրում են, որ հանձնեն COVID test և դրա դիմաց վճարել, և դժգոհություններ կան, որ շատերը դրա հնարավորությունը պարզապես չունեն ֆինանսապես։ Ձեր կարծիքով, հաշվի առնելով բնականաբար համաճարակային կանոնների պահպանում թեստավորման անհրաժեշտություն, ամեն դեպքում այս խնդրի լուծման տարբերակ դուք տեսնում եք։ Ես կարծում եմ, որ տեստավորման հարցը ի սկզբանե, որ քննարկվում էր, լայնածավալ պետք է կիրառվեր։ Այս պահին քննարկել տեստավորվելա թե չի տեստավորվելա, թե կլինիկական պատկերը և շերտագրման պատկերը, այսինքն ռադիոլոգիական կատեն, ժողովուրդը արդեն այնքան լավ գիտի այդ ամենը։ Եթե համընկնում է COVID-ի հետ, կարծում եմ նա պետք է վարվի որպես COVID, և սրա մասին բազմիցս խոսել եմ եթերներում, և կարծում եմ միջազգային տարբեր կառույցներ ևս առողջապահական սրա մասին խոսել են, որ պետք է վարել որպես COVID, անգամ եթե տեստը գալիս է բացասական։ Սա չի բնավ նվազեցնում տեստի տեղը և դերը, և ինչքան շատ անենք հիմա թիրախային տեստը, առաջնային ես կարծում եմ պետք է անել բոլոր նրանց, ովքեր մեկնում են առաջի գից ռազմաճակատ, բոլոր նրանց, ովքեր վերադառնում են այնտեղից։ Չէ՞ որ այդ առաջի օրերին, երբ որ այդ զանգվածային հայրենասիրական ոգով մենք բոլորը շարժվեցինք դեպի Ղարաբաղ, դեպի առաջին գիծ, մենք մի պահ կարծես թե, ես ասում եմ մենք, որտեղ որևիցե մեկին չեմ ուզում առանձնացնել, մենք շարժվեցինք, և փաստացի այն աշխատանքները, որոնք լավ թե վատ հաջողվել էին, մենք ուղղակի ոտնարելով գնացինք հասնելու մեր ընկերներին, մեր ընտանիքներին, մեր հողին, և արդյունքում ունեցանք այնտեղ արդեն համատարած կլինիկական պատկեր, որը հետ գալուց հետո նաև թիկունքում բերեց իր խնդիրներին։ Այդ պատճառով ես կարծում եմ և գնացողներին, և եկողներին, հետեկողներին,
իհարկե ոչ միայն ջերմաստիճանի ստուգման, այլ նաև տեստավորման խնդիր կա։ Երկրորդ, իհարկե ես կարծում եմ անհրաժեշտություն կա բժշկական անձնակազմը, որոնք արդեն հիվանդացել են, զտել եւ մնացածին, ովքեր առաջի գծում են, այսօր COVID-ի առաջնագծում են, նրանց բոլորին ստուգել, տեստավորել, որտեղ նրանք իրականում այս պահին երկրի ոչ միայն թիկունքն են, այլ թիկունքում ճակատ պահողն են։ Մեզ բաժինը հասել երկու արաբիր, մեկը թուրք-ադրբեջանական, մեկը COVID։ Որն է նրանցից ավելի վտանգավոր, եթե թվերը, զոհերի թվերը համեմատելի են, եթե թիկունքում այսօր նման թշնամի կա, որը որ ուղղակի կազմալուծում է, թուլացնում է մեր բժշկական անձնակազմը, որ այսօր միայն պետք է զբաղվի զինվորով, ոչ մի պլանային գործողություն, գիտեք, որ չի արվում, միայն անհետաձգելի ուժօգնություն են իրականացնում։ Պարոն Մուրադյան, այդ առումով արդյոք այդ դեպքում չի ոտնահարվում ուժօգնություն ստանալու քաղաքացու իրավունքը, որովհետև այո, ընթացիկ խնդիրներով պացիենտներին չեն ընդունում, բայց նաև լինում են դեպքեր, երբ որ բավական լուրջ խնդիրներով պացիենտներն են դուրս մնում ուժօգնությունից։ Իհարկե կան դեպքեր, որոնք պլանային կարելի է բնութագրել, որոնց հետաձգելը կարող է բերել արդեն ճակատագրական, առողջական խնդիրների վատարացմանը։ Բայց առաջին հերթին ես կարծում եմ, եթե խոսում ենք հասանելիությունից, խոսենք COVID-ի հետ կապված հասանելիությունից, խոսենք այն խնդրից, որը որ այսօր կա, և չխոսել այդ խնդրի մասին, նշանակում է չնկատել շտապօգնության զանգերի հետ կապված, չնկատել թեժ գծի հետ կապված ժամերով զանգերը, չնկատել քաղաքով ցենց մոլեգնով մեքենաները շտապօգնության, որտեղ չեն գտնում պարկացնելու, իրավունքը չունենք այսօր այս խնդիրները չբարձրաձայնելու, եւ ում խափենք մի բնակչության, որը իր երեխաներով գնացել է առաջի դիցա կանգնել, ես բացարձակ պատրաստ չեմ այդ խնդրին, եւ հակառակը կոչ եմ անում բացարձակ ճշմարիտ այսօր խոսալ։ Խնդիր կա, պետք է այդ խնդիրը լուծվի, հասանելիությունը COVID-ի հետ կապված պետք է կտրուկ բարձրացնել, պետք է ժողովուրդը ունենա COVID-ի հետ կապված հասանելի ուժօգնություն։ Մեր զինվորը, որը ռազմադաշտում վիրավորվել է, ուսանողից սկսած մինչև բժիշկ, սանինստրուկտորից մինչև ինքնաօգնության մակարդակ կարողանում են հասնել, անգամ ռազմադաշտում ուժօգնությունը իրականացնել։ 21-րդ դարում Երևան քաղաքում ես խոսում եմ մեքենաների մասին, որոնք շրջում են Երևան քաղաքը, տեղ մանգալով հիվանդ պարկացնելու մասին, կամ ավելի վատ, եթե արդեն կորցրել են, կարող են սպասել, որ ձևակերպեն իրենց փաստաթղթերը վատ երկի դեպքում։ Ես կարծում եմ, այս հզորությունները կտրուկ պետք է շատացնել, բոլոր մասնագետները պետք է համախմբված լինեն այսօր, բոլոր մասնագետները պետք է համախմբված լինեն, այստեղ տարաձայնությունները միայն մասնագիտական դաշտում կարող են բերել մատնացույց անելու, ինչպես է պետք ճիշտ անել, համընդհանուր կոնսենսուսով որոշում ընդունել եւ համընդհանուր դա իրականացնել։ Սա լոզունգներ չի, սա իրականություն է։ Եթե մասնագիտական դաշտը որոշել է, որ բոլորը պետք է դիմակ կրեն, պետք է դիմակ կրեն։ Եթե շտապօգնության մեքենաների թիվը պետք է բարձրացնենք Երևան քաղաքում, պետք է բարձրացնենք։ Ռեանիմատոլոգներին պետք է չզորակոչեն, պետք է մնան ստեղ, պետք է մնան ստեղ, այնքան ինչքան պետք է։ Եվ այստեղ որ այդ աշխատանքը, օրինակ, զորակոչի հետ կապված, ավելի ճիշտ է կազմակերպված, քան հասանելիությունը թեժ գծի մասնավորապես։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, ռեսուրսը կա, պարզապես պետք է ճիշտ կառավարել եւ ճիշտ կազմակերպել։ Ես նշեցի, որ հաղթանակի հիմնական բաղադրիչներից մեկը դա կազմակերպվածության մակարդակն է։ Եթե դա տևում է մեկ շաբաթ, այդ կազմակերպչական խնդիրները կարող ենք չնկատենք, եւ էմոցիոնալ, հուզական, հարենասիրական անսպար ուժով հաղթենք, բայց եթե որ դա տևում է մի ամիս եւ կարող է եւս հետեւի, ինստիտուցիոնալ մեխանիզմների անհրաժեշտությունը ուղղակի անհնար է չտեսնել եւ թերագնահատել։ Անհրաժեշտ են ինստիտուտներ, եւ այս իրավիճակից առհասարակ թե էպիդեմիայից, թե պատերազմից հետոյի համար պետք է անել համապատասխան եզրակացությունները, մենք պարտավոր ենք ունենալ մշտական ինստիտուտներ ապաստարաններից մինչև ռազմաբժշկություն։ Ես խոսելու եմ մենակ բժշկական խնդիրներից, բացարձակ չեմ կարողից համարել ռազմական, ասենք, փորձագետ եւ ավել քննարկումների մեջ մտնել։ Համոզված եմ, որ բանակը հաղթելու է, տեսնում եմ հերոսական կեցվածքից մինչև սխրանքներ, բայց նաեւ տեսնում եմ այն խնդիրները, որոնք մեզ պարտադրում են հետոյի համար մշտապես պատրաստ լինելը։ Մանկապարտեզից այսուհետ համոզված եմ, որ մեր ժողովուրդը պետք է անվտանգության գաղափարախոսությունով երեխա մեծացնի։ Այս հողի վրա ապրողը մշտապես պետք է իմանա, որ անվտանգությունը ամեն ինչում է լինելու, կրթությունից մինչև պայքար տալը կյանքի համար, պայքար տալը սահմանում,
շինարարությունից մինչև տրանսպորտ քշելը։ Ամենիջում անվտանգության գիծը պետք է դառնա մեզ համար ուղեցույց։ Վերադառնալով պատերազմին եւ դրա հետևանքներին, պարոն Ռադյան, ապրիլյան պատերազմից հետո խնդիրներ եղան ծանր վիրավորում ստացածների հետ կապված արտերկրում, հատկապես նրանց բուժումը կազմակերպելու համար, ինչու՞ չէ նաեւ այստեղ ռեսուրսները ավելի մոբիլիզացնելու։ Ձեր կարծիքով դրանից հետո պաշտպանական եւ առողջապահական գերատեսչություններ այդ համակարգերը դասեր քաղել են, կկարողանանք հիմա շատ ավելի մեծաթիվ եւ ավելի լուրջ խնդիրներ ունեցող վիրավորների վերականգնման եւ բուժման հարցերը լուծել։ Մենք պաստավոր ենք անել դա, ոչ թե կարողանանք, այլ մենք այլ ճանապարհ չունենք։ Սա դառնում է մեր մոտակա մի քանի տասնամյակների կատարելիք աշխատանքներից համար մեկը։ Այս տղաների առողջությունը պետք է դառնա հասարակության կիզակետում գտնվող հարց։ Նրանց սոցիալական վիճակը, նրանց մշակութացման գործընթացը, նրանց ինչը կարելի է, ինչը չի կարելի առհասարակ այս տղաների հետ։ Սա եւս էլի պետք է անպայման դառնա մեր համար մեկ հարցերից շարանում համար մեկ հարցը։ Իսկ ինչ վերաբերում է ռեաբիլիտացիոն կենտրոններին, ես կարծում եմ, որ 16 թվականից հետո, ապրիլյանից հետո ստեղծված ռեաբիլիտացիոն կենտրոնը փայլուն նախատիպ է իր կազմակերպվածությամբ, իր արդյունավետությամբ, նվիրյալներով, որոնք այնտեղ հավաքվեցին եւ ստեղծեցին, եւ իհարկե նման իրավիճակում կարծում եմ հենց դման կենտրոնի շուրջ պետք է հզորությունները մեծացվեն եւ վետերանս հոսպիտալների խնդիրը, գաղափարախոսությունը պետք է դառնա արդիական։ Մեր ուսանողությունը պետք է վետերանս հոսպիտալներում այսուհետ անցնի դասընթացներ, պետք է այնտեղ գտասրտական եւ մարդասիրական բոլոր ծրագրերը առաջնահերթության տեղ ունենան, իհարկե սա մեծ սոցիալական խնդիր է լինելու, ես բեռ բառը չեմ ուզում օգտագործեմ, սա խնդիր է լինելու, որը պետք է մենք լուծենք, մենք պարտավոր ենք, մենք իրանց պարտք ենք, սա պետք է արվի։ Եվ մեր զրույցը ամփոփենք կրկին անդրադառնալով սպիտակ բանակին, ձեր նշած զինվոր եւ բժիշկ, ինչպես է ստացվում համատեղել, հատկապես բազմաթիվ են օրինակները, որ ոչ միայն քաղաքային պայմաններում, թեկուզ եւ զինվորական հոսպիտալներում, այլ նաեւ դաշտային պայմաններում, առաջնագծի պայմաններում բժիշկը իր ձևով պայքարում է յուրաքանչյուր զինվորի համար։ Դեք իրականությունից ելնելով այս 2020 թվականի կարող եմ ասել, որ բժիշկը վերջի 6 ամիսների ընթացքում, իսկ զինվորը նաև վերջի 1 ամսվա ընթացքում կարողացան ապահովել մեր ժողովրդի անվտանգությունը, կարողացան դառնալ հույսը, որ հաղթելու ենք թե վարակը եւ թե նման թշնամուն, եւ իհարկե այդ համագործակցության լավագույն օրինակներից մեկը այդ փառահեղ շենքն է, որը որ ստեղծվել է որպես բժշկական կրթօջախ 100 տարի առաջ, առաջի հիվանդանոցի տարածքում, մեծահարուստ բարերար Շուստովը նվիրաբերեց Երևան քաղաքին իր հողատարածքը, որտեղ որ ժողովրդի ջանքերով եւ եւս էլի բարերարներով ստեղծվեց առաջի հիվանդանոցը, որտեղ որ բուժվեցին Գարեգին Նժդեն եւ Սիլիկը, որտեղ կերտվեց հայոց բժշկական ամբողջ պատմությունը, բժշկապետերը բոլոր այնտեղ կրթություն ստացան, այսօրվա ուսանողները, որոնք հերոսաբար հայտնվեցին առաջի գծում եւ իրենց պարտքը կատարեցին անգամ կյանքի գնով, այդ բոլորի անցած ճանապարհը կապված է այս շենքի հետ, որտեղ այսօր տեղակայված է հայրենիքի պաշտպանի տունը, որտեղ նրանք վերականգնվում են, վերադառնում են սոցիալական կյանք, վերադառնում են հասարակության մեջ, ստանում են կրթություն, ամուսնանում են, եւ ես համոզված եմ, որ այդ կենտրոնը լավագույն օրինակներից մեկն է, ինչպես զինվորական պարկը եւ բժշկական պարկի զգացողությունը կարողացան հանրային, պետական եւ ազգային առանցք ձևավորել։ Այդ շենքը կարծում եմ, որ լավագույն կոթողներից մեկն է, որի արժեք պետք է խոնարհվեն մեր բոլոր քաղաքացիները, որտեղ այնտեղ եւ զինվորն է ապակինվել եւ առհասարակ երթվել է հայոց բժշկությունը։ Պարոն Մուրադյան, թույլ տվեք դիմելով ձեզ բոլոր բժիշկներին շնորհակալություն հայտնել իրենց կատարած աշխատանքի համար այսօր եւ առհասարակ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Հեռուստատողներին հիշեցնեմ, որ Factor TV-ի տաղավարում հյուրընկալել էինք Երևանի Պետական Բժշկական Համալսարանի ռեկտոր պրոֆեսոր Արմեն Մուրադյանին։